Ահա եւ առաջին ձյունը մեր մոտ։ Մի անգամից ցրտեց ու ծմերը կարծես թե։ Մենք որոշել ենք դդումները թողել արևի տակ, որ լավ հասնի։ Ու հիմա արդեն ձյունա գալիս, ինչև է հերիքը արդեն ինչքան հասելա, պետքա տանենք տուն, որպիսի չցրտահարվի։ Այսենց ծմերը շուտ եկավ։ Մենք ստեղ նաև գծու բիբարներ ունենք, որոնք երեք չհասցրինք հավաքենք։ Երեք փորձեցինք սավ բերքը հավաքել, իմանալով, որ ձյունա գալու, բայց այս գծու բիբարները մնացին։ Հիմա պետքա գոնե սրանք հավաքենք, մենք սրանք հաճույքով ուտում ենք, թեև շատ գծու է։ Այսինքն տարբեր գույներ ունենք։ Այս սրանք ավելի կծու են։ Արդեն լավ ցուրտ է, ժողովուրդ ջան։ Այդ չենք կարա սա թողենք ստեղ, որովհետև գիշերը ցրտահարություն հաստատ լինելու է։ Ահա ժողովուրդ ջան, այստեղ սոխ ու սխտոր ունենք ու որոշեցինք այսօր այս էլի չացնել ու տեղափոխել մառան ու խոտերի մեջ որից ձուգը տանք։ Երեք հատ
Այս հենց ստեղնտեղ ածում են, մենք էլ ամբողջ օրը ձվի հետևից ենք ման գալիս։ Երևի նոր ա սկսել ածելը, չեն նկատել էինք, որ ստեղից իջնում ա, բայց չէին գտնում։ Գտանք էստեղ խոտերի մեջ։ Առավոտ կանուխ ժողովուրդ ջան, եկել էի սագերի ընկերակրելու ու տեսեք էստեղ ինչ նկատեցի։ Սագերը սկսել են ածել, արդեն 4-ը, ու ես չէի նկատել, ճիշտ նկատել էի, որ ворցը մի տեսակ շացնում է, այդ նշանը, որ սագերի մեջ արդեն ածող սակ կա, բնականաբար մայրերն են սկսել ածելը, ենթադրում եմ, որ այս սև մայրն է, ու այդքան էլ լավ չի, որ ձմռան դեմ սագերը սկսել են ձու ածել, իրանց պետք է տեղափոխենք սուրտ կացարան ենտեղ, որպիսի չացեն, ճիշտ է, իրենք ամբողջ ձմեր այսպես ածելու են, բայց եթե թողնենք էստեղ այս տակ կացարանում, էստեղ բնականաբար իրանք նստելու են, իհարկե ձմռան դեմ չի, պետք չի թուղս դնել, որովհետև ձմռանը շատ դժվար կլինի սագի ճուտ պահելը, իսկ սրանք արդեն բավականին խոշորացել են, ճտերն են ու գրեթե չեն տարբերում մեծերից, միակ տարբերակը, որ կարելի էր նկատել, որ ворցը սկսել է ֆշացնել ու հարձակվել, սա հենց ցույց է տալիս նրա մասին, որ սագերից ինչ-որ մեկը պատրաստվում է ածել կամ արդեն ածում է, ես դա բացի թողնել ու հիմա արդեն ունենք 4-ը, բնականաբար մի քանիսն էլ կացի ու կնստի, դրա համար պետք է անհապաղ իրանց տեղափոխել ցուրտ կացարան կամ որ լավագույն տարբերակն է գիշերը թողնել բացօթյա, որպեսզի դադարի ածելը, անցած տարի էլ էսպես եղավ, ածեց ածեց ամբողջ ձմեր, հենց ոչ սիստեմատիկ, կարող է շաբաթը 1-2 հատ ածեր, բայց այդ համեցինք դուրս ու չնստեցի, հիմա էլ պետք է այնպես անենք, որ էլի չնստեն, տեսեք արուն ոնց է իրություն անում, վերցնենք ձվերը ու փորձենք այնպես անել, որ դադարեն ձուածելը, ցուրտ եղանակին այդքան էլ լավ չի, բացի դրանից, որ հիմա սկսեն ածելը, գառնան դեմ ուշ կացեն ու կամ չեն ածի, ասենց խոշոր ձվեր ա, դուք ինձ հաճախ եք հարցնում, ժողովուրդ ջան, թե կարելի արդյոք սագի և հնդկահավի ձվերն ուտել, ասում եմ ձեզ, որ այո, կարող ենք ձվածեղ անել և ուտել, և հաց ճիշտ ասած ոչ մեկը, ոչ էլ մյուսը չեմ փորձել, միշտ փորձել եմ ձվածեղ արած, տեսեք 3 հատ սագի ձուն այսքան մեծ ձվածեղ ա ստացում։ Հավերի տեղափոխեցինք մյուս կացարան, որտեղ արդեն պետք է իրանք ամբողջ ձմեր մնան, որպիսի տեղները համ տաք լինի, համ էլ
Բոլորին էստեղ միտեղ ենք հավաքելու։ Այսինքն թեդի թեփ ունենք, որը ամբողջ ձմեռը մենք օգտագործում ենք հավանոցի հատակը չոր պահելու համար։ Իրանք համ ստեղքույջի չկանեն, համ էլ հարմար կլինի մաքրելը։ Ինչպես գիտեք, սագերն էին, հիմա սագերի պետքա տեղափոխենք բարձրտյա ցուրտ կացարան, այնտեղ իրենք կմնան ամբողջ գիշեր ձմեռ։ Ու իրանց կտրտած բանջարեղեն եմ տալիս։ Այս ընթացքը շատ կարևոր է իրանց լավ կերակրել, որպիսի ճտերը խոշորանան, իսկ հավերը ամբողջ ձմեր ծուած են։ Այստեղ նաև պղպեղի թփերն եմ պոկել ու այսպես կախել, իրանք կցահարում ուտում են ամբողջը։ Տեսնում ենք, որ դեռևս ճտերին խփում են մեծերը, բայց սա ժամանակի հարց է, իրանք սովորելու են։ Նաև այստեղ թար եմ սարքել, շատ կարևոր է, որ ձմռանը թար լինի, որ իրանք թարի վրա գիշեր են, այսեք արդեն հարմարվել են։ Հավեր ես կացարանի մի անկյունում եմ, բայց այսօր նկատեցի, որ այ հնդկահավը ինչ է կացա, հիվանդացելա, մա պետք է ինչ-որ դեղ տանք, հասկանալու համար կկարողանանք թրկել, թե չէ։ Ալինայի մի շիվի վրա տեսեք ոնց է բեռնել աշնանը։ Փորձենք այս ճյուղը կտրել, նաև այդ կստացվի էլի աշնանային։ Այք մի կեր պոկեցի, ժողովուրդ ջան, այս հենց բերք ունենք, իրա վրա չհասած էլ կա, բայց արդեն ցրտերն ընկելա ու սա դժվար էլ հասցնի։